В течение прошлого года и первого полугодия этого года Անցած տարվա և այս տարվա առաջին կիսամյակի ընթացքում շուրջ 50 միլիարդ դրամ ուղղվել է սարքավորումների ձեռքբերմանն ու արտադրական ակտիվների արդիականացմանը։ Սա ներդրում է ապագայի մեջ միտված արտադրության տեխնոլոգիական վերազինմանն ու արդիականացմանը։ Այս տարի կարևոր առաջընթաց ենք գրանցել նաև ԶՊՄԿ-ի կորպորատիվ կառավարման և կայուն զարգացման ոլորտում, դառնալով Հայաստանի միակ ընկերությունը, որը միացել է ՄԱԿ-ի գլոբալ պայմանագրին։ Վերջին 2 տարվա ընթացքում ընկերության ESG վարկանիշը բարելավվել է 20 կետով։ Սկսել ենք մենք գրեթե զրոյից, ոչնչից, և գերազանցել ենք համաշխարհային հանքարդյունաբերության միջին ցուցանիշը։ Այսինքն՝ մենք արդեն վեր ենք միջին ցուցանիշից։ Ես հատկապես հպարտ եմ, որ հակառակ առկա կարծրատիպերի, հենց հանքարդյունաբերական ընկերությունն է դարձել բիզնեսի միջազգային չափանիշների ներդրման առաջատարը։ Продвижение передовых стандартов бизнеса.